Հաջորդ TV-ի մասնակցին կներկայացնի Էրիկ, խնդրեմ։ Երբեմն այնքան քիչ բան է հարկավոր, որպեսզի մեր մայրերը իրենց երջանիկ զգան։ Ընդամենը մեկ նախադասություն։ Մամա, ես սիրում եմ քեզ։ Հասմիկ Կարապետյան իր մամա երգով։ Thanks to your love.
նենց տարօրինակ զգացողությունը է, որ դու բեմին հետևում ես ինչպես, ինչ-որ մեկը սերա կոպիտ ասաց, խոստովանում իր ծնողին, ասում ինչքան է սիրում, բան ու դու հետո պետք է կարծիք ասես, լավ է թե վատ։ Այդ ախր շատ անձնական մի բան է կատարվում բեմի վրա, որ հետո ես այդքան ինձ հարմար չեմ զգում դրա մասին քննադատություն, ինչ որ բան ասեմ։ Ամեն դեպքում տեսնելով այդ անկեղծությունը, իրոք այդ արժեքը, որ դու ունես քո կյանքում ու քո գնահատելը, պետք է կարծիքս ասեմ, չէ, լավ էր, ամեն ինչ լավ էր, լավ, չի ստացում ինչ-որ, մի քիչ կուզեմ, որ ավելի, գիտես ինչ լինի, չնայած երկը քեզ թույլ չէր տալու դա անել, բայց դու մեր պրոյեկտի, մեր նախագծի ամենաերիտասարդ մասնակիցն ես, կուզեմ այդ երիտասարդությունը մյուս համարներում քո ավելի ընդգծված լինի, որտև ես հասուն կատարումները դեռ կհասցնես անել, որտև դու դեպի դրան գնում ես, դու այդքան մեծանալու ես տարեց տարի, կուզեմ մի քիչ ավելի քո երիտասարդությունը շեշտված լինի։ Շնորհակալ եմ։ Ես իհարկե համաձայն եմ Գարիկի հետ, բայց վախենում եմ, որ մեր միտքը չի կիսում հանդիսատեսը, արդյոք մեր հանդիսատեսը Գարիկ ջան սիրում է շատ հասուն կանանց կողմից երգեր, լուրջ, թե մամաների մասին երգերը պաչիմունտը բոլորը ոնց որ շատ տխուր երգեր են, ոնց որ մայրիկ լինել է, դա շատ մեծ տխրություն ա, ոչ թե երջանկություն։ Ես այսքան մենք այս նախագծին այս համերգին պատրաստվել ենք ու ման էին գալի մայրիկների մասին երգեր, իսկապես եմ ասում բոլորը նենց տխուր երգեր են, ոնց որ դա դժուխ կա մայր լինելը, հասկանում եք, ես չեմ, չգիտեմ ինչ են այդպես գրում երգեր, դրանից ավելի մեծ արժե կան մայր լինելը, երջանկություն, ուրախություն երևի չկա աշխարում, բայց չգիտեմ ինչի երկերը բոլոր այսպես շատ մելանխոլիկ, շատ տրագիկ, շատ չգիտեմ, դրա համար հասմիկից ոչ մի բան չեն կարա այս պահին ավելին ուզեինք, չէր կարա ինքը բեմի վրա ուրախանար, այս մարդը երկել անենց ոնց որ Լառը Ֆաբիանը ու Կրտոյը գրել են այս շարանի մեջ այդ տխուր երկերը, ուրախ երկը, որովհետև տեքստը ուրախ է, ասում է մամա ես սիրում եմ քեզ, ի վերջո կան գոյություն ունեն գարմոնիկ, ասենք գարմոնիա երաժշտության մեջ, որը մաժորային էր ու չեմ կարծում, որ մաժորի մեջ կա տխրություն։ Էրիկ ջան, այո, հասմիկը շատ լավն էր, ապրես։ Ես հասկանում եմ, որ առհասարակ արդեն կարծիք հայտնելիս պետք է բրոնիժիլետ հագնենք, որպեսզի իրարից պաշտպանվենք։ Հասմիկ ջան, Գեղեցկուհի ջան, ես ուզում եմ շնորհավորել քո տոնը, որովհետև այսօր ձեր տոնն է, դու Գեղեցկուհի ես, շնորհավորում եմ, բայց պետք է ասեմ անպայման կարծիքս, գիտես որն է հետաքրքիր, միշտ ելույթ ես ունեցել շատ գեղեցիկ բեմադրություններով, այսօր առաջին ելույթ տեր առանց դեկորի, բայց շատ գեղեցիկ, հետևը ես հասցրեցի կարդալ, որ գրեթե բոլոր լեզուներով, մամ, ես քեզ սիրում եմ, այդ գեղեցիկ եւ շատ կարևոր տողերն է, որը որ պետք է դեպի հնչեցնել ամենակարևոր եւ ճիշտ ժամանակին ու միշտ ասել։ Ես կուզենայի, որպեսզի դու քո ելույթով լցնեիր բեմը, որովհետեւ այս պահին դու մենակ էիր, բայց մի փոքր, որ այդ հուզականությունդ, էմոցիոնալ դաշտ, մի փոքր, հա, որովհետեւ դու ունես դա, ես տեսել եմ դա, նկատել եմ քո մեջ դեռ հենց առաջի լսումներից, մի փոքր դա, ես հասկանում եմ ձեզ բոլորիդ, որովհետև այս ռեժիմի մեջ աշխատելը շատ դժվար է, անգամ մեզ է դժվար, պատկերացնում եմ լինել մասնակից և այս ռեժիմի մեջ մի փոքր դժվար է և էմոցիաներն են շարժվում, վերջը-վերջը պայքարն է, որովհետև կոնկուրենտը շնչում է մեջքի հետևում, դա էլ է, այդպես ես կուզենայի, որ մի փոքր այդ զգացմունքներդ բաց թողեր և ամեն ինչ տեղը կընկներ, դու դա ունես, մի պահի քեզ, դուր նաև մեզ, ապրես։ Շնորհակալ եմ։ Հասմիկ ջան, ես շատ գոհ եմ քո կատարումից, իսկապես ապրես, որովհետև ես տեսել եմ փորձերին ոնց է եղել ու այսօր ինչ դուրս բերեցիր, ու դուրս բերեցիր այն, ինչ ես քեզանից պահանջել եմ, ու այնքան ուրախ եմ, որ իմ թիմում մասնակիցներ են, ովքեր այնքան լավ են երգում, որ դրանց որևէ դեկոր չի կարող ուղղակի լրացնել, դրանք ուղղակի կարող են երգել և փոխանցել իրենց զգացմունքը սերը հանդիսատեսին։ Շնորհակալ եմ շատ։
Իսկ դուք մտածեք, թե ինչ դեկորներ եք Մենք արդեն մտածել ենք, մենք մոտ հոգու դեկորներն է, Էրիկ ջան։ Մենք ամենի դեկորի մասին մտածել ենք։ Դեկոր արդեն ունեն առաջին անգամ հենց որ աշխատում։ Դեկոր խանութ սրա է բացել, հոգու դեկոր։ Ես վստահ եմ, որ Հասմիկ ամեն դեպքում իմ խորհուրդը խորհրդի մեջ վատ բան չլսեց։ Վստահ եմ, որ Հասմիկը մոռացել է ինչ ես ասում։ Այստեղ զվուկը վատ էր, ուրիշ բան է գնացել։ Ես հիշում եմ, որ փորձի կեսից դու 3 հուզվեցիր, սկսեցիր լաս լինել, խնդրեցի, որ երկը երկի վերջում գնաց կլինես, խնդրեցի, որ այդպես լինի, վերջում կար շատ կարևոր բար, որը պետք է ասեր քո մայրիկին, դու այդպես էլ չերկեցիր, հիմա կարող ես ասել դա. Ասեմ, մամ ջան, ես քեզ շատ եմ սիրում. Եկեք բարձր ծափարենք Հասմիկի մայրիկին, շնորհավորենք նրան սիրո և գեղեցկության տոնի արդիվ։ Դուք շատ հեռուստաընկերությունում առաջին անգամ չեք, մենք գիտենք, որ տարիներ առաջ Հասմիկը մասնակցել է Աստղիկներ հեռուստանախագծին, դուք ձեռքը բռնել եք, ձեր աղջիկը բերել եք և նա մասնակցել է։ Հիմա որ նայում եք բեմում կանգնած ձեր դստերը, նրա մտավախությունները ու հույզերը տարբերվում են արդյոք այն ժամանակվա Աստղիկներ հեռուստանախագծին մասնակցող Հասմիկի հույզերից ու մտավախություններից? Երևի հույզերը նույն են, մտավախությունները նույն են, չգիտեմ, ամեն դեպքում հուզմունքը միշտ էլ կա։ Իսկ Հասմիկին որպես նախագծի հաղթող դուք պատկերացնում եք? Ինչու ոչ, այո։ Այո, ծափարենք Հասմիկի մայրիկին։ Շնորհավորում ենք գեղեցիկ ելույթի համար, Հասմիկ ջան, ինչ մաղթանք կցանկանաս ասել մայրիկիդ։ Աշխարի ամենասիրուն, ամենաբարի, ամենալավ մարդը իմ կյանքում, դա մայրիկս է ու շնորհակալ եմ, ամջան, քեզ ամեն ինչի համար, որ ես այստեղ կանգնած եմ, հելի շնորհակալ եմ։ Հասմիկ Կարապետյան, հերթական համարը 03, բարձր ծափահարենք և ճանապարհենք նրան։